Այսօր խոսելու ենք անոխալիզիսից։ Ողջույն։ Այսօրվա հոլովակիս մոդելը իմ մշտական հաճախորդուհին է, սակայն նրա յաղունքների վրայի աշխատանքը իմ կատարածը չէ։ Նախ եւ առաջ, մինչ կբացատրեմ թե ինչ է անոխալիզիսը եւ ինչ կարելի է անել այսպիսի դեպքերում, կցանկանայի մի հարց ուղղել մեր սիրելի հաճախորդներին։ Այն հաճախորդները, ովքեր միշտ հաճախում են նույն մատնահարարի մոտ եւ գոհ են նրա կատարած աշխատանքից, գրելու ժամանակ ոչ մի տեսակի խնդիրներ չեն ունենում եւ այլն։ Սիրելի հաճախորդներ, ինչու եք չակերտավոր ասած դավաճանում ձեր մատնահարդարներին։ Բնականաբար ընտրությունը ձերն է, թե որտեղ կհարդարեք ձեր եղունգները կամ մազերը կամ առհասարակ։ Սակայն ես խնդրում եմ այն հաճախորդներին, ովքեր որ գնում են ուրիշի մոտ եւ նման եղունգներով հետ են վերադառնում։ Հուսով եմ, որ այս հոլովակը ստիտելուց հետո այլևս ինձ չեք զանգահարի հետ վերադառնալու համար։ Ուղղակի մեղմ ասած խնդրում եմ այլևս ետ չվերադառնալ նմանատիպ եղունգներ ստանալուց հետո, թե ինչպես կարող է մարդն ինքն իր հետ այդպես վարվել, ես ուղղակի չեմ հասկանում։ Քանի որ այս դեպքում անոխալիզիսը տարածված էր բոլոր եղունգների վրա, բոլորը շատ ահավոր վիճակում էին գտնվում, անջատվել էր մսից եւ բարձրացել էր վեր, այս դեպքում արդեն իսկ այս հարցով պիտի զբաղվի միայն բժիշկը, այսինքն մասնակետ, որը կլուծի այս հարցը եւ կբուժի այս եղունգները։ Եվ հիմա ես ուղղակի հեռացնում եմ վրայի գելակը եւ կարճացնում եմ եղունգները եւ հաճախորդին միանգամից ուղղորդում եմ բժիշկի մոտ։ Իմ աշխատանքը վերջացնելուց հետո եւ իմ խորհուրդ տալուց հետո, որ հարկավոր է դիմել բժիշկի, հաճախորդը արդեն ինքն է որոշում կայացնել գնա, թե ոչ, եւ ինձ այլևս չի էլ հետաքրքրում, քանի որ իմ առած աշխատանքը ընկել է ջուրը, խոսքս գնում է նախկին աշխատանքների մասին, որ ես երկար ժամանակ աշխատել եմ այս եղունգների հետ, իսկ թե հետագայում հաճախորդը որտեղ է այցելել եւ ինչպես է այսպես այրել իր եղունգները, այդ արդեն ինձ այլևս չի հետաքրքրում։ Ինչևէ, եկեք անցնենք առաջ։ Գոյություն ունեն անոխալիզիսի տեսակներ։ Նախ կցանկանամ բացատրել ինչ է նշանակում անոխալիզիս, այն բառը հուներենից, որը թարգմանվում է հետևյալ կերպ. Օնոխա՝ եղունգ, լիզիս՝ անջատում կամ առանձնացում։ Այսինքն, եղունգը անջատվում կամ առանձնանում է մեր եղունգի մարմնի մակերեսից։ Խնդրեմ, այս կադրում դուք տեսնում եք ճկույտի եղունգի վրա որ հատվածն է դեռևս կպած մաշկին և որքանն է արդեն իսկ անջատված մաշկից։ Այսպիսի դեպքերում արդեն իսկ այրվածքը շատ խորն է, քանի որ տեսնում եք եղունգը ինչ կարգի անջատվել մաշկի։ Այսպիսի այրվածքներ կարող են առաջանալ սանհանգույցի կամ սպիտակ որևէ մակերեսների համար նախատեսված ախտահանիչ հեղուկներից, կամ կարող են նաև այսպիսի այրվածքներ առաջանալ, երբ հաճախորդը լամպի մեջ զգում է այրոց, սակայն այդ այրոցներն էլ ունեն իրենց չափն ու սահմանը, ինչպես նաև շատ կարևոր է նյութերի օրիգինալ կամ պատենտ լինելը։ Քանի որ այս եղունգների վրա աշխատել սկսնակ, ես շատ խիստ կասկածում եմ, որ նյութերը կարող են լինել օրիգինալ։ Իմ հոլովակներից մեկի մեջ կրկին կա օնիխալիզիսի վերաբերյալ հոլովակ, որտեղ ցուցամատիկող կին փոքրիկ նոր սկսվող օնիխալիզիս էր եւ որը մենք միասին բուժեցինք։ Այդ մեկը առաջացել էր եղունգի անհարմար տեղից կոտրվելու հետևանքով, իսկ սա արդեն իսկ պարզից էլ պարզ երևում է, որ քիմիական այրվածք է ստացել։ Եվ այս դեպքում եղունգների վրայի նախկին աշխատանքը հեռացնելուց եւ կարճացնելուց հետո այլևս ոչ մի գործողություն չեմ կատարում, քանի որ շատ հնարավոր է, որ եղունգների տակ լինի նաեւ արդեն իսկ սնկային գոյացություններ, քանի որ շատ հարմար միջավայր է այնտեղ բակտերիաների զարգացման համար։ Այն դեպքում, երբ օնիխալիզիսը տարածված է 1 կամ 2 մատիկի վրա եւ նոր սկսվող է, մենք ինքներս կարող ենք բուժել, հատկապես երբ որ գիտենք, թե ինչի պատճառով կարող է առաջացած լինել՝ հարվածներից կամ անհարմար հատվածից կոտրվելուց, կամ թեկուզ այդ մատիկը ինչ որ գործի ժամանակ որևիցե նյութից քիմիական այրվածք է ստացել։ Բայց այսպիսի դեպքերում, երբ որ խնդիրը տարածված է ամբողջ ձեռքերի, մատների վրա, ինչպես նաև մաշկից է երևում, որ այդ հատվածը շատ ահավոր վիճակում է գտնվում, արդեն իսկ զբաղվում են հատուկ մասնագետները։ Գնում են բժիշկի, վերցնում են անալիզներ, ասում են, թե ինչ բուժում պետք է ստանալ և որքան ժամանակ չի կարելի կրել գելակ կամ որևիցե այլ ծածկույթ։
Իմ սիրելի հետևորդները երևի թե ինձ այսքան ջղային խոսելուց չէին լսել, բայց այո, սիրելիներս, նաև նման դեպքեր են լինում, որից դուք ես համենայն դեպս իսկապես շատ վիրավորվում եմ։ Եվ խնդրում եմ իմ բոլոր հաճախորդներին, եթե պիտի գնաք ուրիշի մոտ և աղավաղեք ձեր եղունգները, թեկուզև չվառեք ու չվնասեք, այլ ուղղակի էսթետիկ աղավաղված տեսքով ակ, խնդրում եմ այլևս ինձ մի զանգահարեք։ Հոլովակը դիտելուց հետո չենք մոռանում միանալ Օֆայի խոհանոց YouTube-յան ալիքին։ Ցանկանում ես անվճար սովորել մատնահարդարում, ուրեմն գտիր ինձ YouTube-ում այս վերևին նշված անունով։ Իսկ եթե ցանկանում ես սովորել պրոֆեսիոնալ կամ սիրողական մակարդակի, ստացիոնար կամ օնլայն ճանապարհով մատնահարդարում եւ ստանալ դիպլոմ կամ սերտիֆիկատ, ուրեմն գտիր ինձ YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում եւ TikTok-ում։ Ինչպես նաև եթե արդեն իսկ իմ YouTube-յան էջի հետևորդ ես եւ ցանկանում ես ստանալ սերտիֆիկատ, կարող ես հանձնել քննություն եւ ստանալ քո սերտիֆիկատը։ Կարող եք դիմել աշխարհի ցանկացած անկյունից։ Սիրով սպասում ենք ձեզ։Իսկ ձեզ, սիրելի հետևորդներ, մաղթում եմ պարտաճանաչ հաճախորդներ ու հրաժեշտ եմ տալիս, սպասում եմ ձեր մեկնաբանություններին ու լայքերին, տեսնեմ ինչպիսի թեժ մեկնաբանություններ եմ տեսնելու այս հոլովակի տակ, դե ինչ, կհանդիպենք։